Հնդկական դեղարտադրող 32 ընկերության ներկայացուցիչ Հայաստանում է գործակցության հնարավոր տարբերակներին ծանոթանալու համար։ Հայաստանում Հնդկաստանի դեսպանատունն ու զարգացման հայկական գործակալությունը երկու երկրի դեղարտադրողներին մեկ հարկի տակ են հավաքել համաժողովի առիթով։ Պետական աջակցություն ստացած ծրագրի նպատակը հնդիկների խրախուսելն է, որ Հայաստանում ներդրումներ անեն ու համատեղ ձեռնարկություններ ստեղծեն։ Մեր հիմնական նպատակը այստեղ ոչ այնքան տեսնել առևտրի զարգացումը հնդկական դեղամիջոցների ներմուծումը Հայաստան, ինչքան տեսնել համատեղ ձեռնարկությունների ստեղծման հնարավորությունը։ Հնդկաստանը դեղարտադրության ոլորտում աշխարհի առաջատարների վեցիակում է։ Գիտաժողովին ներկայորոշ ընկերություններ 30 տարվա պատմություն ու տարեկան 1 միլիարդ դոլարի շրջանառություն ունեն։ Անցյալ տարի Հնդկաստանից դեղորայքի արտահանման եկամուտը 15 միլիարդ դոլար է եղել, մինչև 2020 թվականն այդ ցուցանիշը փորձելու են հասցնել 50 միլիարդի։ Հնդկաստանում արտադրվող դեղերի 50%-ն արտահանվում է ԱՄՆ-ից մինչև Նիգերիա։ Զարգացող 80 երկրի բնակչության 70%-ն օգտագործում է հենց մեր դեղորայքը։ Հայ-հնդկական գործակցությունը երկկողմ շահավետ է, ասում են պատասխանատուները։ Հայաստանում նոր աշխատատեղեր կբացվեն, տեղում արտադրված դեղորայքի ինքնարժեքից կպակասի ճանապարհածախսը, նոր տեխնոլոգիաներ ու գիտելիքներ կներդրվեն։ Հնդկական կողմի համար գայթակղիչ է հայաստանյան պայմանները, միջավայրն ու դեղարտադրությունը կարգավորող օրենքները։ Ազատ տնտեսական գոտին հնդիկ արտադրողներին կազատի հարկերից ու մաքսատուրքերից, իսկ ԱՊՀ երկրների հետ ազատ առևտրի համաձայնագիրն ու մաքսային միությանն անդամակցելու հեռանկարը արտահանման նոր հնարավորություններ կստեղծեն։ Սա իրենց համար մրցակցային լուրջ հնարավորություն է մեր կարծիքով, եւ իրանք ինձ դրա համար էլ ինձ տուն այստեղ։ Հայ-հնդկական գործակցության հեռանկարին նվիրված գործարար համաժողովը 2 օր է տևելու։ Այդ ընթացքում կողմերը քննարկելու են հնարավոր արտադրանքի տեսակները, որակն ու մարքեթինգը։ Հնդիկ գործարարները կայցելեն նաև Հայաստանում դեղարտադրությամբ զբաղվող ձեռնարկություններ, իսկ գործնական կապերը կհստակեցնեն ապրիլին, երբ այդ դեղարտադրողները պատասխան այցով Հնդկաստան մեկնեն։ Ցոլնե Միքայելյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։